Привет. Mi jurnalist im massin գրել էր դե պարզան այլ էր ցիտում ինչ որ մի տեղից ադինոկիվ տալպե միայնակ ամբոխի մեջ ես ինձ տենց եմ զգացել միշտ չնայած միշտ շրջապատված եմ եղել բազմաթիվ ընկերներով երաժիշտներով արվեստագետներով եւ այլն բայց գիտեք ոնց ներքուստ ես ինձ միշտ ադինոկի ոլկ եմ զգացել 15-16 տարեկանից տենց է ստացվել, որ դուրս եմ եկել փողոց, ու էլ տուն չեմ գնաց, եթե հանկարծ ես շատ ուշ եմ գալի տունից, դա լինում է բավական հաճախ, որտեղ իմ գործի բնույթն ինձ է, որ ես չեմ կարողանում 11-ին գամ տեղաշորս բաց եմ քնեմ, ասում եմ որտեղից ես գալի, ասում եմ Երևանից. Ազա չիկորեն, ստացերեք, բա, ես ասեմ, 2004 թիվ, ալավ, լրիվ, մետ եմ լսում ես ադրացա, սիրիմ, բա, Սեր մարդկային փոխհարաբերությունն է 40 տարվա ընկերդ կարող է մի բառից նեղանա ու էլ չերևակում ուտ ընդհանրապես կարող է անգամ չքննարկի դա ուղղակի երան ամենա ցավալին ընկերության մեջ եթե դա իրոք ընկերությունն է դա հիասթափությունն է երբ դա դու ազգում ես դա դրանից ավոր բան ես համարում եմ չկա Տասնենք տարեկանում լսեցի աստվածային երաժշտություն շատ պատահական, որը ամբողջ իմ կյանքը փոխեց։ Եվ ես հետո պարզեցի, որ դա աստվածատուր Օսկար Պիտերսոնի նվագն էր, որը իմ ամբողջ կյանքը շուտ տվեց, և ես նրան լսելով եթերից կարճ-կարճ կոպիրներ որսալով սկսեցի զբաղվել ջազով։ Եվ պատկերացրեք, 45 տարի այդ մարդը չի թողում ես հանգիստ ապրեմ, նրանից սովորել եմ ամեն ինչ ջազում, ամեն ինչ։ Ինձ համար ջազը իմ կյանքն է, իմ բնական վիճակն է և ես գրեթե բոլոր սիտուացիաները իմ կյանքի ջազը ներկա է, ակտիվ։
Եթե ճայլ ժամանակ դա մոդա էր, դա ձև էր, դա ֆորմալ բան էր, բա հիմա դա դարձավ իմ, այսինքն իմ ներքին է և իմ առօրյան ջազի բնորոշ բոլոր կոմպոնենտներով հագեցված, իմ ապրելա ձևն է, իմ առօրյանն է. По-моему, еще-то не тоя. Не тоя. Мы то менсагор не вакминг тоя. Энел не ваген, кет вор не сузум. Ай балам, мелодия наса, я сану мелодия. Этел не ваген. Продавец арбузов не сасу. Дэни авели Ես համարում եմ, որ մարդը պետք է իրան անպայման քննադատաբար կողքից նայի ամեն օր, և ոչ մի անգամ չմտածի, որ ինքնավոր կա։ Ցանկացած ասպարեզում, ցանկացած տարիքում։ Սաղ կյանքս խուսափել եմ պաշտոններից, խուսափել եմ այդ հերջ, այդ նման տենց ռամկաների մեջ, արգելակների մեջ գործերից, որը միշտ շեղում ակես կո հիմնական գործից, որտեղ ես համարում եմ, որ աստված մարդում բերում է լուս աշխար, ու միատ ակոսա տալի, որով պետք է այդ մարդը զբաղվի ամբողջ կյանքը, և եթե նա շեղվում է այդ իրա տրանշե ասեմ, խրամատ ասեմ, ակոս ասեմ, եթե շեղվում է կողքի ոչ իրան վերևից տրված ճանապարից, դա համարյա 100% ֆիասկո է այդ մարդու համար, նրա հոգու համար, առաջին Երևանը իմ ծննդավայրն է, իմ հայրենիքն է, դե այդ հերթապահ բառերը երևի չասեմ, ինչ է ինձ համար Երևանը, ես մի ինտերվյուում ասեցի, ես ունեմ երևանյան հիվանդություն, բայց ոչ բժշկական, Աստծուն փառք, մոտ 30-40 երկիր երևի պտտել եմ, չեմ էլ հիշում, բայց ինձ համար Երևանը միշտ մնացել է իմ անանցնող կուրկը, ոնց ասեմ, это постоянно неусыпная страсть, которая притягивает, которая միշտ ինձ քաշում է հետ, և ես չեմ կարող դա բացատրել, ինչ է, դա ամենայն դեպս դա это не ура патриотизм, բան, դա ուրիշ բան է, ցանկացած մարդու մեջ ես գնահատում եմ առաջի հերթին անկեղծությունը և նրա բնական վիճակը, որտեղ անմիջապես ֆալշը զգում եմ, երևի դա տարիների փորձից է գալիս, և մի բան եմ զգում, 10 հոգի նստած լինեն, չէ, մեկը բացասական էներգիա ունեցավ, մի անգամից վերես ազդում է, ու ես սկսում եմ մեջները նայել, հետո ումից է գալի այդ, դա էլ է տարիներից երևի գալի, որտեղ առաջ ես դրա վրա այդքան ուշադրություն չէի դարձնում, բայց հիմա շատ դիպուկ կարող եմ ասել, ես մարդը
բացասական էներգիայի կարողա, ինչքան կարա գերում մնացեք սրանից։ Թողում սակշել վարումա։ Երևի պրակտիկ բան ասեմ, բայց երազում եմ ունենալ դպրոց, ստուդիա ու միատ սենց երկնքի ձեկող կետնից կդրած միատ պախած կլապ, որ այդ ամեն ինչը մի տեղ արզա, նոշտ է միատ են եսին, եթե այդ երազանքս կարողանամ իրականացնեմ, իսկ հիմա ոնց որ այդ ճանապարհին եմ, շատ բախտավոր ինձ կզգամ, չնայած ես կարող եմ հանգիստ սրտով ասել, որ ես իմ քաղաքում զբաղված եմ իմ սիրած գործով, այդ առումով շատ բախտավոր եմ, որովհետև այն ինչ որ միշտ սիրել եմ, դրանով եմ զբաղված։ Օգնայում է, ուժգին ծապարում է, որտև իմ ամեց միարում է Մալխասը, Լևոն Մալխասյան! Ես 8 տարվա մեջ, 800 հատ գիշերային բար ես իմ կաֆեա, ռեստորանա, ինչ ասես բացվավ էլ, կլաբա էլ, վլանա, վստանա, ով ինչ բացմ էր, պարզա, կամ ընկեր էր էլում, կամ ընկեր էր չս ընկերն էր էլում, որտև կաղակիս չեմ 59 տարում, 59 որ չեմ բացակայի վրա, ու գալի ասում են, որ Մալխասը դստեն է վագի, ես 8 տարի ոչ մի տեղ բացի պապլավակիս չեմ աղագի, եվ դա ես չեմ ասում, որպես ինվեսիմ ինչ, ուղակի ես համարում եմ մարդ պտի մի քիչ ստաբիլ լնի, ես ու թիթեր չեմ, ես որ ստեն է վագին վաղը ես իմ որ դե, միս որնել են մյուս կավեին, հետո դենց չիլնում, եթե դու հարգում ես քո ժանրը ու քո արվեստով, եթե դու գիտես ինչ ես անում, ես համարում եմ, որ պապլավուկի ինչ ուզում է ասեն, շատ բան են ասում սրահի մասին, ես համարում եմ, որ այդտեղ կազմավորվեցին շատ երաժիշտներ և շատ համիտներ, և այդտեղից էլ ծնվեց միջազգային ջազային փառատոնի իդեան։
Հենց որ բանի պապլավակի դերը այս ժանրի կայացման և գոյատևության հետ կապված չի կարելի թերագնալ։ Եվ մի բան էլ ասեմ, այս ճազը, որ եկա մտաբերել էր, չէ, վաղուց գլուխս կերել էր, ուղակի կոնկուրենտ չունեմ ես ես ասպարեզում, որը դրանով զբաղվեր, ու ես համ գոհ եմ դրանից, համ հպարտ եմ, որ այդ դրանով զբաղվում եմ ամբողջ իմ կյանքը, այսինքն 48 տարի քիչ չէ էլի, այն պայպորիկի պես մի բանն ես խպում։ Սապոխում եմ բես ամեն։ Ոտ կանան ես, հա։ Ինչ կանան։ Ես պատ ուրիշ տեղ չի երկը, մենակ լեմինում։ Sweet and comforting.
ոչ ավելի մեղմ էմոցիաներով ընդունի մարդկանց տերությունները և տենց բացահայտված ձեր չարնի սրաններան այն բելա, տենց կարակյալագի գա։ Այլա երևի տարիկա, ինչի գիտեմ, արդեն որ վացում եմ, ուզում եմ ինենց լուրջ բաներ ասեմ, բայց մեկա չի ստացվում։